Իրանը, չնայած որ միշտ հայտարարել է, որ դեմ է միջանցքին, իմ կարծիքով առանց Ռուսաստանի Իրանը ոչինչ չի կարող անել։ Փաստը մնում է փաստ, որ Վաշինգտոնյան համաձայնագրերը կնքված են, ամերիկյան փորձագետները, մասնագետները արդեն գալիս են Հայաստան այդ միջանցքի հետ կապված հարցերը լուծելու եւ Իրանը ոչինչ չի անում։ Այսինքն Իրանը բացի հայտարարություններից, կոշտ վախեցնելուց ոչինչ չի անելու։ Միգուցե Ռաիսի օրոք, Իբրահիմ Ռաիսի օրոք, որը զոհվեց, միգուցե աներ։ Այսօրվա Իրանը ոչինչ չի կարող անել, եթե չկա Ռուսաստանի ակտիվ միջնորդություն եւ առաքելություն հայ-ադրբեջանական կոնֆլիկտում եւ տարածաշրջանում։ Իսկ քանի որ ամեն ինչ արվում է, որ Ռուսաստանի դիրքերը այստեղ թուլանան, հետեւաբար Իրանի վրա միայն հույս դնել, որ ինքը իրենով կարողանա անել, չեն կարող։ Կարողանար անել, հենա այնպես կաներ, որ իր վրա հարձակում չէր լինի, այնպես կաներ, որ Վաշինգտոնյան համաձայնագրերը չէին կնքվի, այսինքն առանց Ռուսաստանի Իրանը ոչինչ չի կարող անել։